իմ խմբակցությունից որպես վարչապետի թեկնածու իմպիչմենթի գործընթացի Կանգնենք, հայ, երևի մի պահ։ Հա, դուք ստանձնել եք այդ պարտականությունները։ Ներողություն։ Իմպիչմենթի գործընթացը մեկնարկելու համար, նախ հնարավոր համարում եք այդ գործընթացը։ Եվ ինչն է ձեզ դրդել Ամենայն հարգանքով ձեր աշխատանքի նկատմամբ, բայց ինձ այդ հարցը պետք չի տալ, որովհետև եթե մենք հնարավոր չհամարենք այդ գործընթացը, ինչ ենք մտել այդ գործընթացի մեջ։ Այո, հնարավոր համարում ենք, եւ այո, այդ գործընթացը տանելու ենք մինչև վերջ եւ ունենալու ենք հաղթական ելք։ Ինչպես եք պատկերացնում այդ ընթացքի շարքը։ Մանրամասների մասին այսօր ձեր գործընկերներին արդեն ասել եմ։ Վաղը բանակցություններ կան երկու խմբակցությունների մեջ։ Խմբակցության ներկայացուցիչներն են մասնակցելու եւ երբ որ հայտնի կլինի բանակցությունների արդյունքները, այն ժամանակ բոլոր հարցերին կտամ հստակ եւ ճիշտ պատասխաններ։ Ասում են, որ այս գործընթացը լուրջ չէ եւ դուք պետք է սրա մեջ չմտնեք։ Ինչպես կարձագանքեք այսպիսի հայտարարություններին։ Ձեր հարցերին պատասխանելու եմ բանակցությունների արդյունքներից հետո։ Արեք պայմանավորվենք։ Մենք անլուրջ մարդիկ չենք եւ հետեւաբար ինչ անում ենք շատ լուրջ եւ տրամադրված ենք անում եւ ձեզ վստահեցնում եմ, որ մենք մինչեւ վերջ գնալու ենք։ Մնացած մանրամասները, դետալների մեջ հիմա չմտնեմ, բոլոր հարցերին պատասխանելու եմ, բայց պիտի սպասենք վաղվա բանակցությունների արդյունքներին։ Մի անգամից հարձակվեց ձեր վրա, մինչև հիմա հիշում եմ, որ դուք այն միակներից էիք, ովքեր դեմ էր այսպես ասած հեղափոխությանը, ինչպես սրան նաև կարձագանքեք։ Բերեք, այսօր սահմանափակվենք այն պատասխանները, ինչ որ տվեցի, որովհետև պահելով նաև այդ հարգանքը ձեր գործընկերների նկատմամբ, բոլորին ասել եմ, որ որևիցե հարցի չեմ պատասխանելու կապված այս գործընթացի հետ, թող լինեն բանակցությունների արդյունքները, ես ձեզ խոստանում եմ, որ բոլոր հարցերին պատասխանելու եմ, բայց ինչ վերաբերվում է նրան, թե մենք ինչի համար ենք մտել այս գործընթացի մեջ, ես ձեզ վստահեցնում եմ, ես այն մարդը չեմ, որ մի բանի մեջ մտնեմ, մինչև վերջ չգնամ։ Ինձ ճանաչողները գիտեն եւ այդ իմ կամային հատկանիշներն են հաշվի առել, որ ես եմ դարձել իմպիչմենտի վարչապետի թեկնածուն, իմպիչմենտի գործընթացի։ Հետևաբար, այս գործընթացը մենք հասնելու ենք մինչև վերջ եւ ունենալու ենք հաղթական ելք։ Քրեական որևէ գործով կարող են կաշկանդել ձեզ, պարոն Համբարձումյան։ Ես այն մարդը չեմ, որ ինձ քրեական գործերով փորձեն կաշկանդել։ Ես մտածել եմ, չէ, դրա մասին նաև, որ կարող է ինչ-ինչ քրեական գործերով փորձեն այս գործընթացը կանխեն կամ չթողեն իրականանա, բայց դա ձեզ վստահեցնում եմ, ինձ չի խանգարելու եւ մենք, էլի եմ ասում, գնալու ենք մինչեւ վերջ եւ ունենալու ենք հաղթական ելք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ։